Esos հետ խորհրդային ժամանակաշրջան է պետությունից Բելարուսի օրն է։ Ինչ եմ ես հիշատակում այս անունը, որովհետև ֆաշիզմի առաջին հարվածը սովետական միության վրա եղավ Բրեստի, այսինքն Բելարուսի ամենասահմանային վերթին։ Ես երբ դպրոցում աշխատում էի աշակերտին մտածել սովորեցնել, թե օրինակ ինչու ֆաշիստական Գերմանիայի առաջին հարվածը ոչ թե սովետական միությանը հասավ, որը նրա թիրախն էր այն ամենայնիվ, որովհետև Սիբիրի անտակ հարստությունները, հանքային հարստությունները և ռուսական սևահողային շրջանը Հիտլերի ախորժակը շատ է գրգռել, բայց նա առաջինը հարձակվեց եվրոպական պետությունների վրա, որովհետև իր բանակը հարկավոր էր զինել, դրա համար եվրոպական պետություններին հերթով-հերթով ջարդելը շատ հեշտ եղավ, և երբ մնա արդեն իրեն լիովին, կարելի ասել, համոզված զգաց, որ ինքը կարող է հարձակվել սովետական միության վրա, հարձակվեց։ Հիտլերը իհարկե իր այս պլանը մշակել էր բեստ պլանի շրջանակներում, բեստ էր կոչվում, դիտի արել էր, բայց նա մի հարցում սխալ էր արել, մայրի ժողովրդին խոստացել էր կայծակնային պատերազմ և հաղթանակ, շատ արագ, այո, բայց նա մի բան ուներ սխալվել, նա կարծել էր, թե բավական է մի լուրջ հարված հասնել բազմազգ սովետական միությանը և երկիրը փոխ կգա, բայց նա մոռացել էր, որ սովետական ժողովուրդ այդ պահին հասցեարակվել էր ինտերնացիոնալիզմի գաղափարախոսությամբ, և պատերազմը սկսվելուց անմիջապես հենց մեկ իմ հորեղբայրը, որը չվերադարձավ, ինքը կամավոր է գնացել իրենից 2 տարի առաջ ծնված, բայց փոքր հասակում մահացած եղբոր փաստաթղթերով, պատկերացնում է, և բոլորն իրենց պարտքն էին համարում պաշտպանել այն երկերը, որը բոլորին մեր այդ դասյարակությունը ուսման և կրթության, դասյարակության հայեցակարգը մշակված էր այնպես, որ դա անքննելի էր, անխոցելի էր, այսօր ինչու մեր երեխան, հենց ես սրտի ցավով եմ ասում, նստում է մեր երիտասարդը, մեր օրիորդը ավտոբուսում նստած է, չի նայում կողքինով է կանգնած, տատիկ է, պապիկ է, հղիկին է, իմ տարածքը, իմ իրավունքը, այդպես է, մեր սերունդ այդպես չի դասյարակվել, և ես սա ցավով եմ ասում, ու ես ինչու եմ այսօր իմ քաղաքացիական համերաշխությունը հայտնում Ռուսաստանի Դաշնության և Բելարուսի հետ, որովհետև այս 2 երկրները հետ սովետական շրջանում, այս 2 երկրները իրենց դարպասները ամուր փակել են եվրոպական աղտեղության առջև, ամերիկյան աղտեղության առջև։ Երեք չէ, առաջին օրը մեր երկրի արևմտա ֆիլմերը, հա, այդպես ճիշտ կլինի ասել, բայց ես զզվում եմ նրանցից, անկեղծ եմ ասում, որտև եթե մարդու ազգայինը չի նշմարվում նրա ոչ խոսքում, ոչ արտաքինում, ոչ գործերի մեջ, ոչ վարմունքում, դրանք ինձ համար մարդ չէ, դա ուղղակի բիո մասա է։ Եվ ինչ էին անում, երբ ես ինձ խարակիրի ենթարկելով փորձեցի լսել բոլորի, գրեթե բոլորի ելույթները, գիտեք, ես այնպիսի ներոցում տպավորության տակ էի, որ այդ մի 150 թութակ են ներս թողել դեպի դահլիճ, Միլի Մեջլիսի վերածված մեր ազգային ժողովի դահլիճ, որտեղ բոլորին նույնն են ասում,
Նույնը։ Որևէ առանձնահատկություն չկա, որևէ տարանջատում չկա։ Օրինակ ես կուզենայի այդ արևմտաև եվրոպական իբր արժեքները, գնահատողները փորձեին առաջարկել արևմտաև եվրոպական սարքաշինություն, ավտոմոբիլաշինություն, բժշկական ինժեներիա, որը փայլուն մակարդակի վրա է գտնվում։ Դե բերեք մեր երկրում, ստեղծեք մասնաճյուղեր, մեր երկիրն է զարգանա, բայց նրանց ինչի մասին խոսում են, տակից դուրս է գալիս տրանսգենդեր, դուրս է գալիս հոմոսեքսուալիզմ, դուրս է գալիս մարմնավաճառ, դուրս է գալիս էլի այլասերություն։ Սրա համար է Եվրոպա ձգտում։ Ես ճանաչում եմ մեկին, որ ասաց, որ Ֆրանսիայում հիմա ոտքերն ու երեսը լվանալու ջուրը չի տարբերվում, հաճույքով ճամբարում ապրում են արաբների հետ, սիրում են արաբի երեխայի, իրենք երեխա չունեն։ Գիտեք, ես ոչ մի ազգի դեմ բան չունեմ ասել, կարծեք թե Աստված չգիտեր արաբին որտեղ բնակեցնել, Բելարուսին որտեղ, ռուսը որտեղ պիտի ապրի, էվինկը որտեղ, կանադացին որտեղ, Աստծո սխալներն են ուղը։ Ամբողջ միջին արևելքը դատարկեցին, լսեցին Եվրոպա։ Եթե Բեռլինում քայլում ես, ես սպիտակ մաշկով մարդ չես տեսնում, թուրք, քուրդ, ընդ որում այդ մուսուլման քրդերը, եզդիների մասին չէ խոսքը, թուրք և քուրդ, ծեպ, Ֆրանսիայում գերակշռողը արաբներն են։ Ֆրանսիա գնացած իմ հարազատը գիտեք ինչ ասաց, ասաց Էյֆելյան աշտարակի շրջակայքը նույնքան կեղտոտ էր թելոֆանի տոպրակներով աղ, ինչքան ասենք մեր Նուբարաշենի աղբանացում։ Եվ սա սուտ չի, նաև սուտ չի այն հատվածը, որ գերմանական քաղաքներում հայերեն մեծ-մեծ տառերով գրում են «Հայեր, գողություն մի արեք»։ Ես սա համարում եմ իմ նամուսին ուղված բան, հարված։ Ես սա ինձ համար նույնքան անտանելի է, ինչքան որ այս մեր արևելյան հարևանը, երբ մատը ցցում էր ու ասում «Այ հարբեցող ծաղրածու»։ Ես մտածել եմ, որ դա նաև ինձ է ասված, իմ ժողովրդին, իմ երկրին, որին ես վերջի վերջո նվիրել եմ իմ գիտակցական ամբողջ կյանքը։ Այս արևմուտքի ձգտումը մեզ մեկ է, չի դարձնելու եվրոպացի, բայց մենք դադարենք հայ մնալուց, այս զարհուրելի վտանգն է, ողբերգությունն է այսօր կախված մեր երկրի գլխին։ Եվ ինձ ինքան դուր եկավ մի հատված, երբ Տիգրան Քոչարյանը, քաղ տեխնոլոգ, այդպիսի արտահայտություն արեց, ասաց Եվրոպայի դրոշը, որը այն վարդագույն մազերով սրիկան, որ Արման Բաբաջանյան է կոչվում, անունդ էլ փոխիր, պրծիրել այս սրիկա, ստահակ, ու Լևոն Շիրինյանների նմանները, որ իրենց պաստառներում իրենց մազերը վարդագույն էին ներկել քարոզարշավի ժամանակ, պետք է որ հիշեք, երբ որ կալոշը, այդ կրկնակոշիկը դրեց որպես հետամնացության նշան, Տիգրան Քոչարյանը ասաց, շատ ճիշտ բան արեցին, Եվրոպայի դրոշը եղել է և պիտի մնա ռուսական սապոգի տակ։ Ես ինչու եմ հարգում, երբ որ տեղից բարձրացողը իր պարտն է համարում հայոյել Ռուսաստանի Դաշնության նախագահին, Բելարուսի Դաշնության նախագահին, ես չեմ հասկանում, չեմ էլ ուզում հասկանալ, որովհետև այս երկու երկրները պահել են սովետական խորհրդային դպրոցի հայեցակարգը, այս սա է նշանակում սիրել երկիր,
Սայն նշանակում պահպանել երկրի ապագան, չի որ այն երեխան, որ այսօր դպրոցում սովորում է, վաղ այս երկրի տերն է դառնալու, եւ նրա ուսումից ու կրթությունից, դասարակությունից շատ բան է կախված։ Թե չէ, ինչ է նշանակում այսօր մեր դպրոցների երկրորդ դասարանի մաթեմատիկայի գիրքը, ասես փակում ես Ադրբեջանի դրոշն է մեջը։ Եթե մեզ մոտ էլ հայեցակարգ մշակվեր, ապա Սմբատ Հովանիսյան անուն ազգանունը տրող այս ոչիլի ձագը, այդպես նրան անվանեց Լուկաշենկոն, նա մեր վարչապետի աթոռին սոսնձված կենդանուն, ես էլ հիմա սրան եմ ասում, այս ոչիլի ձագը չէր համարձակվի նման դասագրքի հեղինակ դառնալ, եւ խաչագող Քավոր Պետրոսի տիկինը, այդ չորացած ճպոր Ժաննա Ավետիսյանը, Անդրեասյանը մեր ուղղությամ, չէր համարձակվի փողել դուրս գրել, որ այդ գրքի հեղինակը վարձատրվի։ Ես այդ ժամանակ աղաղակել եմ, պահանջել եմ, որ այդ բոլոր ծախսերը պետք է հետ գանձվեն Ժաննա Անդրեասյանից, որ չի կարելի մեր երեխայի հոգին աղավաղել։ Եվ հետո ես ուղղակի զարմացած եմ Եվրոպական Միության երկրների վրա, սրանք բոլորը չգիտեն, որ Ալիևը ստում է, ինչ արևմտյան Ադրբեջան, մարդու ծիծաղն է գալիս, երբ որ Սովետական Միության ԽՍՀՄ պատմություն դասագիրքը սկսում ենք ուսումնասիրել, ԽՍՀՄ-ի պատմությունը սկսվում էր Ուրարտուի պատմությունից, որովհետև Հայաստանի, չնայած մի փոքր պատմական Հայաստանի մի փոքր հատվածն էր ԽՍՀՄ կազմում, բայց հարգանքը այս ժողովրդի անցյալի նկատմամբ կար, եւ պատմությունը սկսվում էր ուսումնասիրվել Ուրարտուից և Բուխարայից նաև, Միջին Ասիայի, որովհետև մարդկության քաղաքակրթությունը սկսվել արևելքից, ոչ թե արևմուտքից, նույնիսկ արևմտյան հատվածի Եվրոպայի արևելքից է նաև սկսվում արևմուտքի պատմությունը, Հունաստան, Եգիպտոս և այլն։ Այնպես որ ես էլ ցանկանում եմ, որ մեր ժողովուրդը այնքան խելք ունենա, այնքան իր զգացմունքները չգցի ուրիշների ոտքերի տակ, ես հիմա ուրիշ ազգերի ոգքը չեմ ուզում անել, ես պարզապես հարգում եմ բոլոր նրանց, ովքեր կրթական համակարգը պահում են համար, որտեղ դա է հիմքերի հիմքը և անկախության, և ազատության, և երջանկության, և համերաշխության, և ամենայն բարեկին։